Ինչ տարբերություն կա ինսուլտի, ինֆարկտի եւ սրտի կանգ առնելու միջեւ։ Սա պետք է իմանա յուրաքանչյուրը։ Ինչպիսի դիետաների էլ մենք հետևենք եւ առողջ ապրելակերպ վարենք, ինֆարկտի, ինսուլտի եւ սրտի աշխատանքի կանգ առնելու դեպքերը շարունակում են աճել։ Հենց այս պատճառով յուրաքանչյուրը պետք է իմանա, ինչպես վարվել, եթե պատահի վատագույնը։ Եթե ճիշտ եւ ժամանակին կարողանաք բացահայտել հիվանդությունը, ապա կարող եք օգնել ձեզ եւ ձեզ շրջապատողներին։ Սրտամկանի ինֆարկտ։ Մարմնի ցավեր, պարանոց, փոր, մեջք, կզակ եւ ձեռքեր, հատկապես ձախձեռքը։ Օդը չբավականացնելու զգացողություն։ Մեծացող աճող անհանգստություն։ Հազ։ Ցավեր կրծքում։ Կրծքահեղձուկ։ Խնդիրն արյան շրջանառության մեջ է։ Ինֆարկտի նախանշանը կրծքահեղձությունն է։ Կրծքահեղձության նոպաներն առաջանում են թթվածնի ոչ բավարար քանակությունից, որը մատակարարվում է արյան միջոցով, եւ հետեւաբար սրտամկանը բավարար քանակությամբ թթվածնով չի սնուցվում։ Այսպես շարունակվում է որոշ ժամանակ, բայց գալիս է մի պահ, երբ նեղացած անոթների միջոցով արյունը ընդհանրապես դադարում է հասնել սրտին, եւ այդ ժամանակ սրտամկանի ինֆարկտը տեղի ունենում։ Այս դեպքում կարևոր է որքան հնարավոր է արագ գործել։ Ինֆարկտի ժամանակ դուժողի սիրտը չի դադարում աշխատել։ Սրտի աշխատանքի կանգ։ Նշանները. աչքերի առջև սևանալ, ցավ կրծքում, արագ սրտխփոց, գլխապտույտ, օդի անբավարարություն, թուլություն։ Խնդիրը սրտի, այսպես ասած, էլեկտրական ակտիվության, գործունեության մեջ է։ Մարդու սիրտը յուրահատուկ եզակի օրգան է, բաղկացած մեծ թվով մկանային մանրաթելերից, որոնք աշխատում են որպես ամբողջական մեխանիզմ, բայց գալիս է մի պահ, երբ այդ մկանների համակարգված աշխատանքը խախտվում է եւ առաջանում է սրտի աշխատանքի դադար։ Ի տարբերություն սրտամկանի ինֆարկտի, այս դեպքում կարող է սրտխփոցն ընդհանրապես դադարել։ Ինսուլտ, նշանները. դեմքի, ձեռքերի կամ ոտքերի թմբրացություն, ավելի հաճախ մի կողմի։ Քայլել չկարողանալ, վերջույթների սարսուր, գլխացավեր, բարձր քրտնարդադրություն, սրտխառնոց, շփոթվածություն, օրինակ մոռանալ անունները, տեղերը, ընդհատվող խոսք։ Խնդիրն ուղեղի աշխատանքի մեջ է։ Գոյություն ունի ինսուլտի 3 տեսակ՝ հեմորագիկ, իշեմիկ եւ ենթավոստայնային։ Իշեմիկ տեսակի ինսուլտի դեպքում տեղի է ունենում անոթների ճնշում, տրոմբոզի կամ այլ անոթային հիվանդությունների արդյունքում, սրտանոթներ, արյունատար անոթներ։ Հեմորագիկ տեսակի դեպքում անոթները պայթում են եւ արյունը լցվում է ուղեղ, նրա թաղանթի կամ փորոքների մեջ։ Ենթավոստայնային տեսակը շատ հազվադեպ է հանդիպում, այն ունի վնասվածքային բնույթ, զարկերակային անևրիզմի կամ գանգուղեղային վնասվածքի պատճառով։ Կարևոր է իմանալ, ինչով են տարբերվում այս երեք հիվանդությունները, եւ վերջում իհարկե բոլորս փորձանքից եւ հիվանդություններից հեռու։ Հետևեք ձեզ, ուրախ եղեք, առողջ ծնվեք եւ չափից շատ մինյարդայնացեք ոչ մի առիթով։